Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովում ԵԺԿ քաղաքական խմբի նիստն ավարտվել է Պեդրո Ագրամունդի հեռացմամբ։ Խումբը քննարկել է կուսակցությունը վարկաբեկող իր անդամի վարկն ու համաեվրոպական սկանդալը։ Քննարկումը բավականին թեժ էր, բավականին կրքերը բորբոքվեցին։ Սկզբում մենք քվեարկեցինք այն հարցը, թե կարող է արդյոք խումբը իր քվեարկությամբ հեռացնել իր անդամին։ Քաղաքական խմբի անդամները նախ քննարկել են Ագրամունդի վերաբերյալ որոշման ձևակերպումը, ԵԺԿ-ն նրան հեռացնելու ցանկություն է հայտնում, թե պարզապես հեռացնում է։ Թեժ քննարկումից հետո փոքրամասնություն դարձած դեմ արտահայտվողները հրաժարվել են մասնակցել քվեարկությանը։ Ի վերջո վերջին ձևակերպումը ուրեմն դրվեց քվեարկության եւ 30 կողմ 3 ձեռնպահ ձայներով այդ որոշումը ընդունվեց։ Սա քաղաքական խմբում, մինչև այդ վեհաժողովը ադրբեջանի լոբիստ Ագրամունդին հեռացնելու եւ հետագայում կոռուպցիոն գործարքները բացառելու համար փոխել էր կանոնակարգը։ Այժմ Ագրամունդին պաշտոնան կանելու համար պետք է միայն падգամավորների 2/3 համաձայնությունը։ Շաբաթվա վերջին անհրաժեշտ քանակի ձայներ հավաքելը բարդ է։ Ագրամունդը ամենայն հավանականությամբ կհեռացվի աշնանային նստաշրջանի առաջին օրը։ Կարծում եմ հոկտեմբերի առաջին օրը, ավելիապես 2-7 օրը այդ հարցը կդրվի քվեարկության։ Իրենց լոբիստին պաշտպանել ադրբեջանի պատվիրակները չեն կարողանում, փորձում են, բայց ճնշող մեծամասնությունը Ագրամունդին համարում է վարկաբեկված, կանխորոշելով նրա քաղաքական մոտալուտ վախճանը։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։